Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, սա ձեր հերթական առաքումներից մեկն է, որը ժամանել է և շուտով կառաքվի, շատ հետաքրքիր հեռուստացույց է, դեպի ասեմ, Samsung-ի այն տեխնոլոգիաներից է, QLED, ինչպես տեսնում եք, այսպես մեծ գրված, այն տեխնոլոգիաներից է, որը նրա տարբերանշանն է, նրա ֆլագմանն է, նրա ներկայացուցչական դասն է և որտեղ Samsung-ը ցույց է տալիս իր տեխնոլոգիաների այսպես ասած ամենաբարձր ներկայացուցիչներին 70, այսինքն 7-րդ սերիայի արդեն QLED տեխնոլոգիա, 65 դյույմ 4K Ultra HD Smart TV Samsung-ից, հատուկ գին առաջարկ ունի, մի քանի 100,000 դրամ ավելի մաչելի, քան շուկայական գինն է առասարակ աշխարհում, ոչ թե միայն Հայաստանում, արժի մեզ մոտ 899,000 դրամ, ի դեպ ասեմ, ոչ թե ինչ-որ վիտրինայի օրինակ, ինչպես շատ տեղեր արտասահմանում փորձում են ներկայացնել որպես ակցիոն օրինակներ, այլ հենց փակտուփով տարբերակ լրիվ գործարանային վիճակում, պրեմիում երաշխիքով ի դեպ, որը որ բացառիկ է Հայաստանում, և տեսեք, ունենք նաև ֆանտաստիկ գին, ապառիկով նույնպես հասանելի է, և կարծում եմ շատերի համար շատ բաղձալի։ Մի խոսքով, եթե հետաքրքրում են հեռուստացույցները, անպայման Note.am-ի կատալոգը online դիտեք, www.note.am, և հաճելի զարմանք եք ապրելու, ոչ միայն հեռուստացույցների, այլ նաև տեսեք, այստեղ գնորդը պատվիրել է կրոնշտեին, այսինքն պատին ամրացնելու հարմարանք, որ ենթադրում եմ 8-9000 դրամ արժի, բայց տեսեք ինչ ծանրություն կարող է տանել, հիմա փորձեմ այսպես նկարել, 43-ից 85 դյույմ անոց հեռուստացույցի համար, 8 կամ 9000 դրամ է գինը, ազնվությամբ չեմ հիշում, ներեցեք, շնորհակալ եմ, որ դիտում եք, դուք Note.am-ում էիք։